Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք News Media-ում էլեկտրոնային օրաթերթի հիմնադիր տնօրեն, մեդիադաշտում իր ուրույն տեղը գրաված մեր գործընկեր լրագրող Գարնե Զարգարյանին։ Բարև ձեզ, Տիկին Զարգարյան, շնորհակալ ենք համավարակի պայմաններում մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավար հյուրընկալվելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Տիկին Զարգարյան, թերևս անդրադառնանք այսօր մեր հանրությանը հուզող ամենակարևոր խնդիրներից մեկին՝ ուժայինների գործողություններին, որոնք երբեմն լինում են անհամաչափ, երբեմն անգամ օրենքից դուրս, եւ որ ամենազավեշտալին է ուժայինների ղեկավարը, այս դեպքում պարոն Արման Սարգսյանը, դա համարում է իրավաչափ եւ ավելի նշում, որ ոստիկանությունը օժտված է ուշ կիրառելու այդ գործառույթով։ Ինչու եմ ձեզ այդ հարցը տալիս, որովհետև դուք ձեր նախորդ հաղորդումներից մեկում նշել եք, որ մենք ոստիկանություն չունենք, ոստիկանապետ չունենք։ Խնդրում եմ նախ որպես լրագրող ձեր գնահատականը, ձեր դիտարկումները։ Ես նորից եմ կրկնում, որ մենք ոստիկանություն չունենք եւ ոստիկանապետ չունենք, որովհետեւ դրա հետ կապված ես հիմնավոր դիտարկումներ ներկայացրել եմ մեկ այլ հաղորդման շրջանակներում մի քանի օր առաջ, դուք ճիշտ նկատեցիք։ Եվ հիմա էլ եմ կրկնում, որ այո, մենք չունենք ոստիկանություն, մենք չունենք պրոֆեսիոնալ ոստիկանության համակարգ, ոստիկանական կազմ, իսկ ոստիկանապետը իր տեղում չէ եւ ոստիկանապետ չունենք նրա համար, որովհետեւ որտեղ որ պետք է մեր ոստիկանապետի ներկայությունը, որտեղ որ պետք է, որ ոստիկանապետը պետք է օգտվի այն գործիքներից, որը որ նրան տրվել է, հա, ոստիկանության համակարգը նրան օժտել է, որտեղ որ պետք է նա ցուցադրի իր ուժը եւ իր կարողությունը, տվյալ դեպքում ոստիկանությունը, ոստիկանապետը բացակայեն եւ իրենց տեղում չեն։ Ես բազում անգամներ ասել եմ, որ այո, որտեղ պետք է նրանք գլուխ են խոնարում, իսկ որտեղ որ պետք է կանխեն հանցագործությունը, որտեղ պետք է կոնկրետ հանցագործի հետ նրանք կարողանան խոսել իրավական գործիքների ճանապարհով, իրավական մեխանիզմներով, այնտեղ ոստիկանությունը ինչպես միշտ ձայն բարբարո հանապատի իրավիճակ է փաստորեն։ Հիմա ինչ վերաբերվում է նրան, որ փաստորեն դուք երևի նկատի ունեք մի 2 օր առաջ հատ եղի ունեցած միջադեպը, երբ որ տղամարդուն նորից ասֆալտին փրեցին, ընդամենը դիմակ չկրելու համար ասֆալտին փրեցին, ծեփեցին ասֆալտին, ինչպես մեր վարչապետն է սիրում ասել, և ասացին, որ ոստիկանությունը փաստորեն համաչափ ուժ է կիրառել։ Խնդրում եմ բացատրեք, խնդրում եմ թողարձագանքեն իրավապաշտպանները, թողարձագանքեն ոստիկանության համակարգի իրական սպաները, այն մարդիկ, ովքեր առհասարակ ունեն համապատասխան իրավաբանական գիտելիքներ։ Արդյոք դա կարող ենք մենք այդ օրվա այդ արարողության անունը դնել համաչափ ուշ կիրառելու պրոցես։ Որտեղ է այդ համաչափությունը? Համաչափությունը նա էր, որ ոստիկանը իր կներեք երկարաճիտ կոշիկներով կոշիկները մտցնում էր քաղաքացու բերանը, դա էր համաչափությունը։ Այդտեղ էր համաչափությունը, երբ որ կողքի ոստիկանն էլ թևից փորձեց քաշել, գլխի գցել, որ չի կարելի նման կերպ ուշ կիրառել եւ չի կարելի նման կերպ քաղաքացուն փաստորեն ասֆալտին փրել, եւ որ նման կերպ չեն քաղաքացուն բերման ենթարկում։ Երկրորդը 4-5 ոստիկաններով այդ ինչ էին կանխում, տերորիստի էին հայտնաբերել, հանցագործ էին այդ պահին փորձում բերման ենթարկել եւ ուշ կիրառել։ Այսինքն ինչպես է ստացվում, ես չեմ ուզում կրկնվեմ, բայց ես քանի որ ասել եմ, որ մենք չունենք ոստիկանապետ ու նորից եմ շեշտում, որ մենք չունենք ոստիկանապետ, չունենք ոստիկանություն։ Ես փաստ եմ ինչու չունենք։ Ինչպես է ստացվում, որ Արման Սարգսյանը տերորիստի հետ փաստորեն սուրճ է խմում, իրար հետ, չգիտեմ, խաղ են ասում, պար են ասում, իրար հետ այսպես համերաշխ, սիրո եւ համերաշխության մտնոլորտում Արման Սարգսյանը տերորիստին փաստորեն զենքը ձեռքին տերորիստին ուղեկցում է իր դեպի իր ավտոմեքենա, հետո ինքը երևի իր անվտանգության աշխատակցի մեքենայով հետո ուղեկցում են փաստորեն հանցագործին, բայց փաստորեն տարես տղամարդուն, որ ընդամենը ասենք դիմակ չուներ, դիմակ չունենալու պատճառով մարդուն ասֆալտին գետնով են փռում։ Ուզում եմ հասկանալ, որտեղ է այդ համադրությունը։ Այսինքն ուշքի, եթե կիրառվեր այդ դեպքում, ես ինչ որտեղ դա կարող էին ընկալել, որ այո, գործ ունենք զինված փաստորեն տերորիստի հետ եւ նորմալ է, որ ոստիկանությունը պետք է ավելի կոշտ մեթոդների անցներ եւ իրականում ուշ կիրառեր։ Իսկ այս դեպքում ուղղակի այս ամենը թատրոնի է հիշեցնում, սա ուղղակի
բեմադրությունը չստացված եւ բացի այդքան որ իրենք քաղաքացուց անընդհատ պահանջում են դիմակ կրեք, ձեռնոցներ կրեք, հետեւեք կանխարգելիչ միջոցառումներին, փորձեք այդ վարակը կանխարգելել եւ այլն, բավական է, իսկ իրականում բավական է ամբողջ մեղքի պատասխանատվության բաժինը ջարդել, փաթաթել քաղաքացու վզին, բավական է։ Այսինքն ինչ է նշանակում, իսկ դուք ձեր ասֆալտը աղտահանել էիք տվյալ պահին, այդ ասֆալտին, որ այդպես փրեցիք, ասֆալտապատեցիք քաղաքացուն, ձեր ասֆալտը արդյոք աղտահանված էր։ Ընդհանրապես ինչ միջոցառումներ եք իրականացնում դուք համայնքային իշխանությունները, քաղաքապետարանը, վարչական շրջաններում, ընդհանրապես դուրս եկել եք, տեսել եք այդ ոստիկանների ինչ է, մենակ շրջելու տատիկ-պապիկներին տուգանելու համար են, այդ տատիկ-պապիկների Նիսյաների ցուցակները բացարձակ չեն վերացել, պարոն Փաշինյան, այդ ցուցակները ավելացել են։ Հիշում եք, չէ՞, դուք էիք ասում, տատիկ-պապիկները Նիսյաների ցուցակներով, Նիսյաների տետրերով գնում են խանութներ, ապրում են։ Այդ նույն Նիսյաների տետրերը հիմա շատացել են, այլտեղ չկա։ Այդ նույն խանութներում արդեն տատիկ-պապիկների Նիսյայով ոչ դիմակ են տրամադրում, ոչ էլ հաց են տրամադրում, օրվա 4 հացը։ Իրականությունից կարծես թե դուք էլ եք արդեն կտրվել, ոչ թե կարծես թե արդեն կտրվել եք իրականությունից։ Մոռացել են, որ իրենց հպարտ քաղաքացիներն են։ Այդ նույն հպարտ քաղաքացիներ ու բավական է մեղքը ջարդել, ասել, որ մենք օրինապահ չենք, որ քաղաքացին չի լսում, չի ենթարկվում բարեկի որոշումներին։ Իսկ շատ ներեղություն, կարծում եմ տեսողականի հետ կապված առանձնապես լուրջ խնդիրներ երևի թե չունեք։ Ձեր պարետին կարծեմ նկարահանել էին, տեսանկարահանել էին, թե ինչպես է առանց դիմակի, առանց ձեռնոցի, փաստորեն բաց տարածքում ձեր պարետը իր համար այսպես անդարդ վիճակում զմայլվում էր երևի Երևան քաղաքի գեղեցկությամբ։ Իսկ ինչու՞ չեք նույն հարցը, ինչու՞ չեք նույն պահանջը ներկայացնում նաև ձեր պարետին։ Այսինքն պարետը ինքը որոշում կայացնողն է, բայց դիսոնանս կա պարետի որոշումների, պարետի հայտարարությունների եւ իշխանականների գործողությունների եւ հենց պարետի գործողության եւ նրա փաստորեն վարկու կանոնի միջեւ։ Այսինքն նա հենց ինքը պիտի լինի առաջինը իր հայտարարությունների կրողը, նա պիտի կրի պատասխանատվություն։ Հիմա ումից ինչ եք պահանջում եւ կամ ինչ էր նշանակում կոնկրետ 3 պաշտպանության նախարարության գլխավոր շտաբի փաստորեն Արտակ Դավթյանի տղայի հարսանիքներ, եւ տեսանք, որ համացանցում նորից կադրեր տարածվեցին, որ ասացին մոտ 100 հոգուց բաղկացած է ժողովուրդ, փաստորեն 100 հոգի մի տեղում են հավաքվել։ Այդ ժամանակ ոստիկանները էլի չեք տեսնում։ Չի երևում այդ ժամանակ ոչ մի բան։ Հայտնի դարձավ մամուլում համենայն դեպս տեղեկություն տարածվեց, որ Արտակ Դավթյանը արդեն հրաժարականի դիմում է ներկայացրել։ Պաշտոնապես հրապարակվել է։ Պաշտոնապես դեռ ոչ։ Ուղակի լուրեր են շրջանառվում։ Գուցե եւ հրաժարականի դիմում ներկայացրել է, չնայած մի փոքր թերահավատորեն են վերաբերում այդ լուրերին, որովհետեւ նմանատիպ լուրեր մենք քանիցս լսել ենք, կարդացել ենք, տեսել ենք, եւ հետո փաստորեն իրականությունը այլ բանի մասին է, բոլորովին այլ բանի մասին է խոսել, այդ իսկ պատճառով մինչեւ պաշտոնական հայտարարությունը, սիրելի Իլոնա, մինչեւ մենք չտեսնենք, թերևս դժվար է այս իշխանությունների դեպքում հավատալ, որ իրականում Արտակ Դավթյանը հրաժարականի դիմում է ներկայացրել։ Եվ բացի այդ երեք մի ուշագրավ կադրել համացանցում իմ ուշադրությունը գրավեց, երբ որ ոստիկանության գնդապետ Սայաթ Շիրինյանը փաստորեն ավտոտնակում ինչ որ գործ էր անում, գործողություն էր իրականացնում իր ավտոտնակում, եւ հանկարծ հայտնվում է Դանիել Իոնիսյանը ոստիկանի հետ միասին, ոստիկանի ուղեկցությամբ, եւ հորդորում է Սայաթ Շիրինյանին իր անձնական տարածքում, այսինքն մարդու անձնական սեփական տարածք են փորձում ներխուժել, ճիշտ է, նրանք չհատեցին, չանցան այդ գիծը, որ կոնկրետ տեղավորվեին ավտոտնակի մեջ, բայց ընդհանրապես վարկյանների հարցեր եւ պատրաստ էր արդեն ձեռնամարտ Սայաթ Շիրինյանի եւ Դանիել Իոնիսյանի միջև։ Եվ ինչ է ստացվում, ինձ մոտ տպավորությունն այնպիսին է, որ հրահրման կոնկրետ process եմ այստեղ տեսնում, սադրելու, հրահրելու process եմ տեսնում, եւ այստեղ կասկածներ ունեմ, որ նույն Սայաթ Շիրինյանը, քանի որ նա երբեմն այսպես ակտիվ ստատուսներ է, հա, փորձում Facebook-ում ներկայացնել նախկին իշխանությունների դեմ իրականացվող ապօրինի որոշումների եւ դատական գործընթացին վերաբերող, հա, դատական որոշումների հետ կապված նաեւ
տեսակետն է հայտնում, գուցե դա իշխանականների քիմքին հարիր չէ, Դանիել Լիոնիսյանի քիմքին հարիր չէ, եւ գուցե դա է պատճառը, ես չեմ ասում, որ դա միանշանակ այդպես է, բայց նաեւ չեմ բացառում, որ գուցե նաեւ կան քաղաքական այլ պատճառներ, որովհետեւ իրենք գնում են հորդորում են դիմակ կրել Սարաչիրյանին իր անձնական տարածքում, հետո վերադառնում են համացանցով ասում են, ահա տեսեք ինչ միջոցներով է Սայաթ Շիրինյանը դուք շատ մեղմ եք անդրադառնում հորդորել, որովհետև գրեթե պակտ նա կոնկրետ սադրում էր, փորձում էր սադրել կոնկրետ Դանիել Իոնիսյանը եւ այնպիսի տպավորություն էր, որ ոստիկանը Դանիել Իոնիսյանի յենթական էր, նրա աշխատողն էր, այ դրա համար էլ ասում եմ, որ մենք ոստիկանություն չունենք, որ մենք ոստիկանապետ չունենք, այսինքն ինչ է նշանակում հիմա այդ ֆունկցիան, չգիտեմ, հորդորելու, հետևելու, վերահսկելու, կարգ ու կանոն հաստատելու ֆունկցիան դե յուրե եւ դե ֆակտո դրված է Դանիել Իոնիսյանի, դրված է ոստիկանի, դրված է պարետի, ում վրա է կոնկրետ դրված այդ որոշումը, կարող ենք հասկանալ ընդհանրապես ի՞նչ է նշանակում սա, այսինքն սա ի՞նչ ի՞նչ է, մենք խուժանապետություն ենք ուզում կառուցենք, մենք երկիր ենք կառուցելու, թե ի՞նչ է խուժան կռիվների ինչքան ենք ականատես լինելու, մարդը իր անձնական տարածքում զբաղված է, չգիտեմ, անձնական գործով է զբաղված, իսկ ով է ձեզ թույլ տվել հատելու կարմիր գիծը, դուք անցնում եք Ռուբիկոնը, չի կարելի, այս ամենը շատ վատ տեղ կարող է տանել, շատ վատ հանգրվանի կարող է տանել այս ամենը, որովհետև երբ որ դու ներխուժում ես մարդու անձնական տարածք, դժվար է ասել, թե դրանից հետո ինչպիսին կլինեն հետագա զարգացումները, մենք միայն վերջի մասին ենք խոսում, երբ որ մի դեպք է լինում, մի սկանդալ է տեղի ունենում, ուշագրավաղ մկահարույց մի պատմության ենք ականատես լինում, մենք վերջի մասին ենք խոսում, բայց պատճառը հետևանքային կապի մասին որևէ մեկս չենք ուզում խորանալ, իսկ ինչու, իսկ ինչի պատճառով ստեղծվեց այդ իրավիճակը, ինչի եք ուզում հանգեցնել, այսինքն ձեզ քաղաքացիական բախումների եք ուզում վերջապես տանել, դա է ձեր նպատակը։ Իդեպ սադրելու հետ կապված Տիկին Զարգարյան շատ ճիշտ դիտարկում էր, որովհետև այդ տեսանյութը հրապարակվելուց անմիջապես հետո մամուլում, սոցցանցերում ողողվեց, որ Սայաթ Շիրինյանը քոչարյանական իշխանության ժամանակվա գնդապետ է եւ սկսվեց նրա անձի թիրախավորումը։ Եվ այո, գալիս ենք ձեր ասացին, որ կարծես թե բուն նպատակը ոչ թե պարետի որոշումը կատարել չկատարներ, այլ սադրելն էր։ Հարգելի Իլոնա, շատ ճիշտ եւ տեղին հարց տվեցիք իրականում, որովհետեւ տեսեք խնդիրը ինչումն է կայանում։ Նրանց եթե խնդիրը դիմակ կրելն էր, պետք է այդ ամբողջ շոուն, այդ ամբողջ մեկ դերասանի թատրոնը ավարտվեր ընդամենը դիմակ կրելու անհրաժեշտության կոչով, որն էլ կրկնում եմ, նրանք իրավունք չունեն ներխուժել մարդու անձնական տարածք, եւ տեսեք ինչ էր ասում Դանիել Լիոնիսյանը, դուք նաեւ պետք լինի ձեր ընտանիքում էլ պետք է կրեք դիմակ, լուրջ եք ասում պարոն Լիոնիսյան, իսկ կարող է վաղը մյուս օրը այնպես ստացվի, որ ասենք մարդկանց լոգարաններում հայտնվեք ու ասեք, թե մարդիկ դիմակ կրեն, թե ձեռնոց կրեն, թե ընդհանրապես ինչ կերպ իրենց տանը ընտանիքում ինչպես շարժվեն, այսինքն դուք անցնում եք բոլոր, հատում եք կարմիր գիծը ամեն տեղ, եւ սա կրկնում եմ, սա լավ տեղ տանել չի կարող, երբ որ Դանիել Լիոնիսյանը Facebook-ով ասաց, որ ահա տեսեք պետք է ճշտենք, թե որ իշխանության օրոք է Սայաթ Շիրինյանը, մարդը ընդամենը մի ավտոտնակ է կարողացել ձեռք բերել, եւ ներերություն որտեղ 16 թաղամասում, այսինքն ներերություն այնով էր ասում, որ մոնումենտը բաց կոռուպցիայի բաց երկնքի տակ, ով էր ասում մոնումենտի անտարը կոռուպցիա է բաց երկնքի տակ, հիշում եք, չէ, երևի Դանիել Լիոնիսյանը կհիշի, Նիկոլ Փաշինյանը կհիշի, ասում էր Նիկոլ Փաշինյանը, որ կոռուպցիա է բաց երկնքի տակ, այլևս չի երևում այդ կոռուպցիայի մեծ ականջները, փոքրացել են այդ ականջները, ի՞նչ է նշանակում Դանիել Լիոնիսյանը թող մի փոքր վերև բարձրանար 16 թաղամասից դեպի Վահագնի թաղամաս, եւ այնտեղ փորձեր հասկանալ, երբ որ նա փորձում է գույքագրել, հա, այսպես ասեմ, Սայաթ Շիրինյանի ավտոտնակը, թող բարձրանա Վահագնի թաղամաս, այնտեղ գիտեք ինչպիսի դղյակներ կան կառուցված, այնտեղ գիտեք բանակը, այսպես ասած, բանակով հարստացած, բանակում հարստացած, ինչպիսի գեներալներ կան, ինչպիսի նախկին պաշտոնյաներ կան այնտեղ եւ ինչպիսի դղյակներ ունեն, դե ճիշտ է, հետո չենք հավատալու, որ ասեն, չգիտեմ, Պողոսի Զոնքաչի անունով էր, տվյալ գեներալի Զոնքաչիններ, բաջանաղիններ, փեսայիններ, մորքուրիններ, ասենք հետո որ խորանում ես մի փոքր հետաքննություն ես կատարում,
պարզվում է տվյալ գեներալի, ասենք, Զոքանչը Արամուս գյուղում գազարի բիզնեսով է զբաղվում, անլուրջ է այս ամեն ինչը։ Եվ վերջապես ամենակարևորի մասին եկեք չմոռանանք, երբ որ իրենք ամեն օր, կարծում եմ դուք էլ կփաստեք իմ ասածը, ամեն օր ավետում են իրենց հատուկ այդ բարձրախոսներով, այսպես գուժում են, պետք է պարտադիր կրել դիմակներ եւ ձեռնոցներ եւ ամբողջ օրը այդ մեքենաներով փաստորեն քաղաքացիներին հայտարարում են, որ կրեք դիմակ, կրեք ձեռնոցներ, որպեսզի մենք դժողքում չհայտնվենք, այլևս հասել ենք պիկին եւ այլն եւ այլն։ Շատ ներողություն, իսկ հարց տվել եք, մարդը երբ որ տանից դուրս է գալիս, չգիտեմ, տաքսու վարորդը, մանկավարժը, երաժիշտը, խոհարարը, ընդհանրապես ցանկացած սեկտորի ներկայացուցիչ, երբ որ տանից դուրս է գալիս, տվյալ մարդը այդ օրը վաստակում է այդ 200 դրամը, կոնկրետ այդ օրը վաստակում է եւ ընդ որում ինչ են ասում, երկու ժամը մեկ պետք է այդ դիմակները նաեւ փոխել, կամ եթե չեք կարող, լվացեք, նորից օգտագործեք։ Եթե պիտի մարդը լվանա, հետո նորից այդ դիմակները օգտագործի, դրա իմաստը ո՞րն է։ Հարց տվել եք, այդ մարդը կարողանում է ի վիճակի ընդհանրապես այդ 200 դրամ արժողությամբ դիմակները կրել, թե ոչ, բաժանեք։ Ասում եք, գումարներ ենք ստացել, գումարներ ենք հետ բերել, գումար ենք հետ բերում, վերադարձնում ենք պետ բյուջե, գողացածը, թալանածը, կեղեքածը, տարածը, բյուջեից կեղեքած գումարները վերադարձրել ենք։ Հիշում եք, նման հայտարարություններ եղավ, դե որ վերադարձրել եք, այդ գումարներից դիմակներ կոնկրետ բաժանեք հայ ժողովրդին, բաժանեք այն հպարտ քաղաքացիներին, այն կարգ ու կանոնով քաղաքացիներին, ովքեր առանց մեկ ապակի կոտրելու, առանց մեկը մյուսի մատից արյուն հանելու, կարողացան ձեզ բերել եւ հասցնել այդ աթոռներին, որ գաք եւ այսօր տեղավորվեք, հանգրվանեք այդ աթոռների մեջ։ Այդ նույն քաղաքացին այնքան կարգ ու կանոնով էր, որ առանց ապակի կոտրելու փաստորեն ձեզ հասցրեց ձեր իշխանական աթոռներին։ Փաստորեն երբ որ պետքա հպարտ քաղաքացուն հիշում եք, երբ որ պետքա հպարտ քաղաքացու գլուխը ջարդում եք, ոստիկանի սապոկը մցնում եք հպարտ քաղաքացու բերանը։ Ամեն ինչ անում են, փաստորեն ամեն քայլի գնում են, որպիսի իրականում ինքնադատաստանը դառնա օրվա թիվ 1 խնդիրը։ Իրենք ամեն ինչ հասցնում են դրան, եւ մի բան էլ էստեղ ուզում եմ ավելացնել, երբ որ նրանք այդ մեքենաներով այդքան վառելիքի փաստորեն ծախս են կատարում, այդ գույժը, երբ որ գույժում են, որ անպայման կրել ձեռնոցներ եւ դիմակներ, այդ մեքենաները երբ որ շրջում են վարչական տարածքներում եւ բարձրախոսներով մարդկանց այդ ներքին տագնապները փորձում են ավելի մեծացնել, գուցե այդ ժամանակ ախտահանիչ մեքենաների վրա փորձեք տեղադրեք այդ բարձրախոսները, որպեսզի երկուսը մեկում փորձեք իրականացնել եւ ախտահանեք Հայաստանի Հանրապետությունը եւ ձեր բարձրախոսներով, այո, գուժեք, որ եթե դիմակ եւ ձեռնոց չկրեք, փաստորեն մենք կհայտնվենք դժողքում։ Ինչ է նշանակում, դեր հարց է, մի որոշ ժամանակ հետո որքան վարելիք է դուրս գրված լինելու այդ բարձրախոսներով փաստորեն Հայաստանի Հանրապետության տարածքում նման շրջապտույտ, ասեմ տեղապտույտ, ասեմ կազմակերպելու համար։ Սա Իծաքարի կամ Չինչինի գյուղապետարանը չէ, պարոն Փաշինյան, սա Հայաստանի Հանրապետությունն է։ Ի վերջո գիտակցեք, որ դուք Հայաստանի Հանրապետության վարչապետ են ձեզ կարգել, մի մոռացեք այդ մասին։ Տիկին Զարգարյան, հետաքրքրական էր եւ ուշագրավ, որ ձեր դիտարկումները, ձեր տեսակետերը ամբողջությամբ համապատասխանում են նախկին Միկ Լայսա Ալավերդյանի դիտարկումներին կապված ուժային կառույցների հետ։ Բավականին վերջերս էլ իրավունքի հետ զրույցում Տիկին Ալավերդյանը արդարնալով այդ միջադեպին, որ դիմակ չկրելու համար քաղաքացու հետ ինչու կերպ էին վարվում իրավապահները եւ այդ գործողությունը արդարացնում էր մեր օրյա ոստիկանապետ Արման Սարգսյանը, նշել էր եւ պահանջում էր, որ նա մեկ օր առաջ պետք է հրաժարական տա։ Դուք կիսում եք այդ տեսակետը, թե ոչ, բնականաբար կիսում եք, երբ ձեր դեռևս նախորդ հաղորդումների ընթացքում նշել էիք, որ մենք չունենք ոստիկանապետ, կիսում եք, թե ոչ, հետո հարցս։ Անկեղծ ասած, այո, կիսում եմ այդ տեսակետը եւ նորից եմ բնդում, որ չկա ոստիկանություն, չկա ոստիկանապետ եւ Արման Սարգսյանը, եթե այո գիտակցեր, ինչ է ասել
ասել սպայի պատիվ եւ արժանապատվություն գավառում տեղի ունեցած դեպքերից հետո այդ մասին քանի որ խոսել եմ այլևս չեմ անդրադառնա միայն կասեմ որ գավառում տեղի ունեցած միջադեպերից հետո նա իրականում պետք է այո հրաժարական տար եւ ինչ ստացվեց մի հետաքրքիր բան որ նույն Արման Սարգսյանը կարծես թե նաեւ գոհունակություն հայտնեց Սիսիանի ոստիկանապետի ժամանակավոր պաշտոնակատարի աշխատանքից բոլորովին վերջերս մի առիթով նա այդ մասին փաստորեն այսպես ձոն նվիրեց այդ ոստիկանապետի ԺՊ-ին եւ շնորհակալություն, այո, դա բենեֆիսի ժամն էր, այնպեսի տպավորություն էր, այլևս ամեն բան, գիտեք ինչ, առանց մեկնաբանության, այլևս ասելիք չկա, որովհետեւ գիտեք ինչ, երբ որ մարդը եկած չեկած օրվանից մենք տեսնում ենք խոշտանգվող, ծեծվող քաղաքացի, երբ որ Նիկոլ Փաշինյանը խոսեց սպեցնաս հանելու, երբ որ Նիկոլ Փաշինյանն ասաց, ես չեմ ուզում, որ սպեցնազով, դուբինկաներով ժողովրդին պարտադրեմ, որ ժողովուրդը հասկանա, որ պետք է դիմակ կրել, որ կանխարգելիչ միջոցառումների շրջանակներում բոլորս պետք է օրինապահ քաղաքացի դառնանք, պարոն Փաշինյան, մեր քաղաքացիները, Հայաստանի քաղաքացիները օրինապահ քաղաքացիներ են, ես նոր ասացի, թե ինչու, ես բան չունեմ ասելու, մեր շարքերում, մեր հասարակության ներսում կան մարդիկ, եւ չկա այդպիսի մի հասարակություն, որտեղ չլինեն այնպիսիները, ովքեր չեմ փորձի չշրջանցել օրենքը, բայց այլ բան է, երբ որ դու մարդուն փորձում ես օրենքի շրջանակներում, իրավական, հա, խախտումների ճանապարհով մարդուն վերել օրենքի դաշտ, դա մեկ այլ բան է, սակայն մեկ այլ բան է, երբ որ իրական հանցագործին թողած դիմակ չկրող քաղաքացուն միանգամից փռում ասֆալտապատման աշխատանքները իրականացնում, դա բոլորովին այլ ժանրի կանոնների մասին է խոսում, սա ուղղակի խայտարակություն է, խայտարակություն է, երբ որ Նիկոլ Փաշինյանն ասում է, ուզում եք սպեցնազին հանենք, ժողովուրդ ջան, մենք չենք ուզում նման բան անել, փաստորեն ինչ է ստացվում, Արման Սարգսյանը թքած ունի Նիկոլ Փաշինյանի հայտարարությունների վրա, Նիկոլ Փաշինյանը եթերում ասում էր, որ մենք ցանկություն չունենք սպեցնազով, դուբինկաներով ձեզ պարտադրել դիմակներ կրել, նախ բաժանեք դիմակները, նախ մարդկանց ապահովեք դիմակներով, շատ ներեգություն, ուր են գնում այն գումարները, որոնք վերադարձրել եք, ուր են գնում այն գումարները, որոնք որ տրվում են տարբեր հիմնադրամների, հաշվետվություն տվեք բոլոր վարչապետերին, բոլոր վարչապետերի առաջ հաշվետվություն ներկայացրեք, հիմնադրամներին տրամադրվող, չգիտեմ, այդ գումարների ինչի վրա եք ծախսում, ընդհանրապես պետությունը չունի այդքան միջոցներ, ասում եք հետ ենք բերել, բա հետ եք բերել, ուրեմն մարդկանց փորձեք ապահովել դիմակներով, մարդիկ այսօր հացի խնդիր ունեն, կտրվել եք իրականությունից, չեք տիրապետում իրավիճակին, ձեր նախարարները, ձեր կառավարության կազմը, ձեր կաբինետի ներկայացուցիչները չեն զեկուցում Նիկոլ Փաշինյանին, ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետությունում, ինչու եք կտրվել իրականությունից, ի՞նչն է պատճառը։ Տիկին Զարգարյան, ձեր լրատվամիջոցը, մեր հեռուստադիտողները կարծում եմ քաջատեղյակ կլինեն, որ ձեր լրատվամիջոցը պարբերաբար անդրադառնում է իրավական ոլորտում առկա բացերին, կոռուպցիոն սկանդալներ եք լուսաբանում, հա, խոշտանգման հայտնի տեսանյութը հենց ձեր լրատվամիջոցի կողմից հրապարակվեց, որի հետ կապված մեծ ընթացք տրվեց, բայց նաև այդ դժվարին գործը իրականացնելով դուք շատ հաճախ մենք չենք մոռանում նաև իրավունքներ լուսաբանել, որ ձեր ընտանիքին պատկանող մեքենան էր երկու անգամ վնասվել, այո, վնասվել, եւ առհասարակ ձեր անձը շատ է թիրախավորվում, եւ վերջերս էլ Facebook սոցիալական ցանցում ես նկատեցի մի էսպիսի գրառում, որ հերիք է դիպչեք մեր ոստիկանապետին, հերիք է քննադատեք մեր ոստիկանապետին, նա շատ բարի է եւ մի այնպես արեք, որ նա չարանա, եթե չարանա, շատ վատ բաներ կստացվի, արդյոք դա ես կարող եք աշկանդել։ Ճիշտն ասած, չգիտեմ, այդ կոմենտչիների բանակին առանձնապես ժամանակ էլ չկա բոլորին այսպես մեկ առ մեկ հետևելու, անկեղծ ասած, բայց եթե դա ձեր ուշադրությունը գրավել է այդ կոնկրետ հատվածը, ես շնորհակալ եմ, որ իմ կոլեգան անհանգստացած է այդ ամենի համար, բայց մի բան ասեմ, ծիծաղելի է այդ ամենը, եւ երկրորդը լուրջ եք ասում, պարոն Սարգսյան, կամ ովքեր որ գրում են այդ համակարգչի առաջ նստած գրում են, ես չգիտեմ, դրանք Արման Սարգսյանի վկաներն են, Արման Սարգսյանի ենթակաների վկաներն են, թե այլ ճամբարի վկաներ են,
Ես իմունիտետ եմ ձեռք բերել տարիներ շարունակ, շատ Արման Սարգսյաններ ենք տեսել եւ ճանապարել, եւ էլի Արման Սարգսյաններ են շատ գալու եւ գնալու, եւ առհասարակ խորհուրդ կտամ այդ գրողներին իրականության մեջ ապրել։ Իսկ կոնկրետ ինձ Գահանե Զարգարյանին որևէ Արման Սարգսյան, որևէ Արման Սարգսյանի ղեկավար, Նիկոլ Փաշինյանը, Արման Սարգսյանը, չգիտեմ, Հայաստանի Հանրապետությունում գործող որևէ չինովնիկ, որևէ պաշտոնյա, որևէ մեկը չի կարող կներեք լրացնել ինձ ասել, ես ում դիպչեմ, չգիտեմ էլ այդ բառը ում մտքում է ցակել դիպչելու հետ կապված այդ գաղափարը, որևէ մեկ ինձ չի կարող ասել, ես ում պետք է քննադատեմ, ում չպետք է քննադատեմ։ Ես իմ անցած ճանապարհի ընթացքում որևէ մեկը չի կարող գտնել Հայաստանի Հանրապետությունում գետ մեկին, ով փորձել է ինձ ասել, թե ես ում պիտի դիպչեմ, իրենց բարերով փորձեմ հակադարձել։ Ես քննադատում եմ այն, ինչը որ տեսնում եմ այդ պահին արժանի է քննադատության երևույթը, խնդիրը, ես չեմ քննադատում Արման Սարգսյանի գեղեցկությունը, ես չեմ քննադատում Արման Սարգսյանի անձնական կյանքը, չնայած բազում իրենց սիրելի լրատվամիջոցներ նաև նմանատիպ քննադատություններով են հանդես գալիս։ Շատ հաճախ մենք տեսնում ենք, թե ինչպես են մարդկանց անձնական կյանքներ խուժում, եւ նման հորդորներ հնչեցնողներին խորհուրդ կտամ իրենց չափը ճանաչել, իրենց չափի մեջ մնալ, եւ կլինի նորից եմ կրկնում Արման Սարգսյանը, կլինի Փաշինյան Նիկոլը կամ չգիտեմ Պողոս Պետրոսյանը, որևէ մեկը չի կարող ինձ ասել ում դիպչել եւ ում չդիպչել։ Խորհուրդ եմ տալիս, ամեն մարդ մնա իր տեղում եւ ճանաչի իր չափը եւ իր տեղը իմանա ամենակարևորը, եւ ընդհանրապես Արման Սարգսյանն էլ եթե ի վիճակի է, հետ այսու թող գոնե աշխատի։ Արման Սարգսյանը եթե ի վիճակի է, թող տեսնի, թե ոստիկանության համակարգում ինչ բարդակ է տիրում, թող գնան ու այդ մասին մտածեն։ Եվ Արման Սարգսյանը, եւ Նիկոլ Փաշինյանը, ինչ Նիկոլ Փաշինյանը այդքան վստահ է, որ նույն ոստիկանությունը, նույն ուժային կառույցները այդպես իրեն հավատարիմ, հավատավոր որպես սպաներ կանգնացեն իր կողքին, շատ եմ կասկածում մի տեսակ, օրը կգա բարին հետ է, հիշեք։ Այսօրը շատ լավ հիշեք։ Տիկին Զարգարյան, ակնհայտ է, որ այս ամենը նպատակ ունի առաջին հերթին լրացնելու ձեզ, այսինքն այս կոմենտները եւ նմանատիպ կոմենտները եւ առհասարակ ուղակի եւ անուղակի սպառնալիքները, որոնք որ ձեր անձի, ձեր ընտանիքի շուրջ հնչեցվում են, դա ձեզ երբեւե չի կաշկանդելու։ Սիրելի Իլոնա, որևէ մեկը չի կարող ազդել իմ խոսքի, որևէ մեկը չի կարող ազդել մեր գործունեության եւ իմ խոսքի վրա կոնկրետ։ Գահանե Զարգարյանը շատ Արման Սարգսյաններ է տեսել եւ էլի է տեսնելու, եւ ճանաչեք ձեր չափը եւ իմացեք ձեր տեղը։ Ձեր Արման Սարգսյանին տարեք ձեր տուն, տարեք, պահեք, փայփայեք եւ հիացեք նրանով։ Տիկին Զարգարյան, իրավական ոլորտից սահուն անցում կատարեք նաեւ առողջապահության ոլորտին, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես լրագրող, ով ամեն օր առնչվում է հանրային հասարակության հետ, տարբեր հասարակության տարբեր խավերի հետ, ինչպես է գնահատում առողջապահության ոլորտում առողջապահության ոլորտի վարած քաղաքականությունը, հատկապես համավարակի պայմաններում։ Հարգելի Իլոնա, ես փորձագետ չեմ իհարկե, որ գնահատեմ կոնկրետ թե նրանց աշխատ, թե նրանք որքանով են ճիշտ եւ այսպես համապարփակ աշխատանք իրականացրել, բայց ես մեկ բան հստակ կարող եմ ասել։ Եթե մենք հետևենք հայտարարություններին առողջապահության ոլորտի մասնագետների եւ առողջապահության նախարարի հայտարարություններին, ապա դրանք առաջին հայացքից գուցե հուսադրող են, գուցե այսպես նպաստող հայտարարություններ են, որ առողջապահության համակարգում այնուամենայնիվ ինչ որ բան արվում է, բայց մենք այնպիսի կառավարություն ունենք, որ 3 րոպեն մեկ ինչ որ լուսանկարներ են հրապարակում, վարչապետ Նիկոլ Փաշինյանը դեպքի վայրից փոխանցում է, տեղեկացնում է, առաջին ձեռքից ինֆորմացիան տեղ է հասցնում վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Եթե այդքան կարողացել են համալիր կերպով, համալիր միջոցառումներ իրականացնել առողջապահության ոլորտում վարակը կանխարգելելու առումով, կարողացել են իրականում նրանք ծավալուն աշխատանք իրականացնել, ապա ուզում եմ տեսնել դրա արդյունավետության պտուղները։
Ինչու՞ չի այդ ամենը հանրայնացվում։ Ինչ աշխատանք է կատարել առողջապահության նախարարությունը։ Այն էին այն աշխատանքը, որ այո ոչ էին գնացել մարզերում, այոյի եւ ոչի քարոզ էին իրականացնում։ Փաստորեն, երբ որ վերկացավ նոր ինֆեկցիոն հիվանդանոցի տնորեն, հա, բժիշկ Դավիդյանցը ասաց, որ մենք փաստորեն փետրվար ամսից արդեն պատրաստվել ենք, փետրվար ամսից արդեն պայքարում ենք համաթագավարակի դեմ, Նիկոլ Փաշինյանը նրան իր խոսքում հերավար կարգով փաստորեն շտկեց, որ նա հուզված է, լարված է, որ այդպես չի եղել, նա շփոթվեց, ինչու պետք է շփոթվեր պարոն Դավիդյանցը, նա բժիշկ է մասնագիտությամբ, շատ լավ տիրապետում է առողջապահության ոլորտին, այսինքն ինչ է նշանակում, անընդհատ մենք տեսնում ենք իրար հակասող, անընդհատ մենք տեսնում ենք կեղծ մանիպուլյացիաներով փաստորեն թելադրված օրակարգի հետ ենք մենք առնչվում, որն է պատճառը, եթե պարոն Գարդասիլագետը իրականում աշխատանք է ծավալել առողջապահության ոլորտում, եթե պարոն Գարդասիլագետը իրականում ուզում է համավարակի դեմ նառնել, մեջքը կոտրել, ապա ես չեմ հասկանում, թե ինչու են մերժել այն հիվանդանոցներին, կարծեմ Վահան Արծունիներ, չէ՞, որ ասաց, մեր բաժանմունքը վաղուց ենք պատրաստել մասնագետներով, առանձին բաժին ենք հատկացրել, բայց ահա ընկեր Գարդասիլագետը թույլ չի տվել, որպեսզի մարդկանց կարողանան այնտեղ ստացիոնար փաստորեն բուժումը մարդկանց ապահովել, քաղաքացիների, ինչու, ինչն է պատճառը, արդյոք սա էլ հանցագործություն չէ, ի վերջո հայտարարություն անողը ինչ որ անհայտ մեկը չէ, արդյոք սա հանցագործություն չէ, ինչու թույլ չեք տվել, որն է եղել պատճառը, այսինքն դուք մի կողմից խոսում եք համավարակի մեջքը կոտրելու մասին, բայց մյուս կողմից մենք նորից տեսնում ենք ձեր հայտարարություններին հակասող մեկ այլ հայտարարություններ, մեկ այլ գործողություններ, եւ ելի նորից փաստորեն մենք ունենք այն, ինչ ունենք։ Ինչ է արել առողջապահության նախարարությունը։ Իդեպ մի բան էլ ասեմ, շտապօգնության զանգերի հետ կապված այս համատեքստում հատուկ ուզում եմ ընդգծել, որ մի 5 օր առաջ մենք երեկոյան ժամը 11-ի սահմաններում ահազանգեր ենք ստանում քաղաքացիներից, որ շտապօգնությունը մոտ 6-7 ժամ ընդհանրապես հեռախոսներին քաղաքացիների չի պատասխանում։ Այսինքն մարդկանց դիմակ չեք կարողանում տրամադրել, ձեռնոց չեք կարողանում տրամադրել, նորմալ ախտահանում, անընդհատ Չինաստանին եք օրինակ բերում, բայց դուք կադրերը միգուցե YouTube կա դրա համար, փորձեք YouTube-ով պրպտել, տնտղել, դուք լավ եք այդ գործերից, տնտղել, տեսեք Չինաստանում ինչպես էին ախտահանում, Չինաստանում ինչ համալիր միջոցառումներ իրականացվեցին, ինչ կանխարգելիչ միջոցառումներ իրականացրեց Չինաստանը, որպեսզի կարողանար թագավարակի մեջքը կոտրել, իսկ դուք ինչ եք անում, դուք ձեզ հարց տվել եք, դուք քաղաքացու համար ինչ եք անում, փաստորեն ինչ է ստացվում, շտապօգնությունը չի պատասխանում, դիմակ չեք բաժանում, կանխարգելում չեք իրականացնում, եւ շտապօգնության դիցու ունել Թագուհի Ստեփանյանին, ի գիտություն, որ գոնե մեկին, մեկ հեռախոսավարի գոնե մեկ պատուհանով կարող եք հերթապա, հա, ունենան, որպիսի մարդը, երբ որ հայտնվում է անելանելի վիճակի մեջ, մենք ունենք նաև ծանր հիվանդներ, ծանր պայմաններում գտնվող, առողջական ծանր պայմաններում գտնվող Փաշինյանի սիրած տատիկ պապիկները, նրանք ի վիճակի չեն իրենց ոտքով քայլել եւ հասնել հիվանդանոցներ։ Եվ եթե թույլ կտաք ձեր հաղորդման շրջանակներում, ուզում եմ հանուն ճշմարտության ասել, որ միակ մարդը, միակ բժիշկը, միակ հիվանդանոցի տնորենը, առողջապահության ոլորտի լավագույն կազմակերպիչներից մեկը Հարություն Քուշկյանի շնորհիվ կոնկրետ այս տարվա ընթացքում բազում քաղաքացիների կյանքեր փրկվել են, ոչ թագավարակով պայմանավորված, դարձյալ շտապօգնության մեքենան մինչև հասնում է հիվանդին, մինչև շտապօգնությունը արձագանքում է, քաղաքացին մնում է օդում կախված, Նիկոլ Փաշինյանի ասած տատիկ պապիկները մնում են փողոցում, այդպիսի մի դեպք մենք լուսաբանել ենք, թերևս դուք էլ այդ դեպքի մասին գուցե եւ հիշեք, երբ որ մի պապիկ հայտնվել էր դրսում գիշերը ժամը 12-ին, եւ մենք ինչ արեցինք, մենք փորձեցինք, մենք լրագրողներով, դուք էլ մեզ հետ միասին կարողացանք փաստորեն պապիկի կյանքը փրկել, մենք ինչ արեցինք, այ դա արեցինք, իսկ ինչով է զբաղված ձեր շտապօգնությունը, որտեղ է պարոն Գարդասիլագետը, քաղաքացին փնտրում է կոնկրետ մեկին, որպեսզի իր խնդիրը տեղ հասցնի, ընդհանրապես ում վրա է հենվում Նիկոլ Փաշինյանը, Կոկորգիլոսագետ Գարիկ Սարգսյանի, Արարատի մարզից բազում տասնյակ նամակներ ենք ստանում, մարդիկ գնում են մարզպետարան եւ առանց իրենց հարցերի տարական պատասխանները ստանալու
գլխիկով վերադառնում են իրենց ընտանիքներ։ Ինչի համար եք դուք այնտեղ կոնկրետ այդ աթոռները ինչի համար եք զբաղեցրել։ Միայն պարքեվա վճար ստանալու, միայն բյուջեից օգտվելու, ջիպերի մեջ տեղավորվելու, կոմֆորտ պայմաններում ապրելու համար եք միայն մտածում, ձեր կենսական, նեղ անձնական շահերով եք միայն առաջնորդվում։ Սա աբսուրդ է արդեն։ Այդ նույն մարզում փորձեք հարցում կատարել կոնկրետ թագավարակի կանխարգելման շրջանակներում իրականացված միջոցառումների ժամանակ մեծագույն աջակցություն, մեծագույն օգնություն եղել է Աֆշարի գինու գործարանի սեփականատերեր Գրիգորյան եղբայրների կողմից։ Փորձեք ցանկացած մեկը թող փորձի մտնի Արարատի մարզ և տեսնի, թե Արայիկ Գրիգորյանի հետ կապված ինչպիսին կլինեն կոնկրետ դիտարկումները, ինչպիսին կլինի քաղաքացու արձագանքը։ Նրանք են, որ օգնել են և սպիրտ են բաժանել քաղաքացիներին և պարենային օգնության տեսքով են ձեռք մեկնել մարդկանց և ամեն րոպե կանգնել են իրենց մարզի բնակչության կողքին։ Այսինքն էլի ամբողջ պատասխանատվությունը, ամբողջ այդ բերը ընկած է մասնավոր հատվածի ուսերին, բայց երբ որ տեղը գալիս է, նրանց բոլորին փորձում են պիտակավորել, բոլորին փորձում են անձնավորել և չեն արժևորում նաև այդ մարդկանց կատարած աշխատանքը, անազնիվ է, չի կարելի։ Դուք պիտի գիտակցեք, որի վերջո դուք ձեր տեղում ոչինչ չեք անում։ Կոկորդիլոս բուծողից տեսեք, ու չհասան տեղ այդ կոկորդիլոսները։ Եվ վերջապես, եթե նա մի կողմից մարզը դրած մարզի քաղաքացուն գույքագրում է, շնչավոր և անշունչ առարկան դեր պիտի բացատրենք Գարիկ Սարգսյանին, որն է էական տարբերությունը, մինչ նա զբաղված է գույքագրումով, մինչ նա զբաղված է հեկտարը նեկտարի հետ շփոթելով, Գրիգորյան եղբայրները մարզի բնակիչների կողքն են եղել ամիսներ շարունակ։ Եվ ճիշտ ասած, մենք հիմա չենք էլ ճանաչում, թե ընդհանրապես դուք ծանոթ եք, ովքեր են, ասենք, Արարատի մարզից ընտրված պատգամավորները, ովքեր են, չենք էլ ճանաչում։ Իդեպ շատ ճիշտ դիտարկում արեցիք, կուզենամ մեր զրույցը ամփոփենք ներքաղաքական թեմաներով։ Դուք երկար տարիներ լուսաբանել եք ազգային ժողովը, կառավարությունը և թերևս լավագույնս կարող եք համեմատություն իրականացնել նախորդ և ներկայիս խորհրդարանի խորհրդարանական աշխատանքներին։ Շնորհակալ եմ շատ հարցի համար։ Ես կարծում եմ, որ հարգելի Իլոնա, նախորդ և ներկայիս խորհրդարանների միջև իրականում կա էական տարբերություն։ Հիմա մի տեսակ ազգային ժողովը վերածվել է նեղ անձնական ռազմորկաների, այսպես դաշկի է վերածվել, և այնպիսի տպավորություն է, որ քաղաքական ուժերը զբաղված են բացառապես իրար բսկտելով, ովում ինչքան ավելի շատ կամ պատվի, ովում ինչքան ավելի շատ կպախարակի, կարատավորի, անձնական վիրավորանքներ կշպրտի, կհասցնի հանդիմադիրների, սա է պատկերը, և ես ցավում եմ, որ երբ որ նրանք մյուսներին օրինակ էին բերում նախկիններին, նրանք հիմա նախկիններից ոչնչով փաստորեն իրենց վարքաբանությամբ կարծես թե չեն տարբերվում։ Ես միայն այդ ֆոնին տեսնում եմ, որ նրանք դժգոհում են նույն պատգամավորներից սկսած, այսօրվա իշխանություններից սկսած, որ մեր երեխաները, մեր ընտանիքի անդամները սրտնեղվում են, քանի որ մեզ Facebook-ում քննադատում են, պիտակավորում են, ազնվորում են, հիրախավորվում են։ Շատ ներեղություն։ Իսկ Շուշան Պետրոսյանի, Շարմազանովի, մյուսների երեխաները երեխաներ չեն, միայն ձեր երեխաներն են երեխաներ, իսկ դուք ինչու էիք ներխուժել մարդկանց անձնական տարածք, դուք ինչու էիք թիրախավորել, դուք ինչ օրը դրեցիք Նարեշ Արմազանովային, ինչ արեցիք այդ երեխայի հետ, դեռահաս աղջնակի հետ, ինչպես վարվեցիք, կամ ընդհանրապես դուք ձեզանից այդ քննադատողների ո՞ր մեկը Շուշան Պետրոսյանի չափ այս հայրենիքի, հայ ժողովրդի, բանակի համար նաև արած գործ ունեք։ Դուք վարոդի հոտը չեք քաշել անգամ շատերդ, եկել եք հիմա Շուշան Պետրոսյանին եք քննադատում, դուք էլ եք մտել անձնական տարած, դուք էլ այդ մարդկանց ընտանիքներին թիրախավորում էիք, ամեն կերպ վիրավորում էիք այդ մարդկանց ընտանիքներին, հիմա ինչից եք նեղվում, ժողովրդի ձայնը տեղ հասցնելու համար են ձեզ տրվել այդ մանդատները, այդ մանդատներով օշտել են, որպեսզի ժողովրդի խնդիրը, պրոբլեմները կարողանակ հասցնել բարձրագույն մարմին։ Բայց դուք ինչ եք անում, մանդատ վերցնել ինքնանպատակ է եղել, թե նրա համար էր, որ ափալ թափալ ոտքի վրա կոնվենցիաները արագ-արագ
Ոտքի վրա կարողանայի անցկացնել, ոտքի վրա կարողանայի կոնվենցիաները դակել եւ դնել մի կողմ։ Դրա համար է եկել։ Ես ուզում եի այո Լանսարուտեի հետ կապված ասել մի քանի խոսքով, որ ինձ համար շատ տարօրինակ էր քաղաքական իշխանությունների կեցվածքը համավարակի պայմաններում, այդքան ափալ-թափալ, այդքան արագ տեմպերով այդ կոնվենցիան անցկացնելու եւ փաստորեն ազգային ժողովում այն դակելու համար, որովհետեւ եթե Նիկոլ Փաշինյանը չէր զլանում, քաղաքացիների հետ փորձում էր զրուցել նրանց սոցիալական վիճակի մասին, ում լույսն է անջատված, ում գազն է անջատված եւ այլ եւ այլն, նույն Նիկոլ Փաշինյանը հենց առաջին իսկ օրվանից հասկանալի էր, որ մարդիկ ունեին կոնկրետ մտահոգություններ այդ օտարացին կոնվենցիայի հետ կապված։ Այդ դեպքում ինչու Նիկոլ Փաշինյանը ինքը նորից հեռախոսը չվերցրեց, քաղաքացիների հետ չփորձեց նորից զրույցի մեջ մտնել, դիալոգի մեջ մտնել եւ պարզել տրամադրությունները, լսել մասնագետների կարծիքը, իրավաբանների, հոգեբանների, իրավապաշտպանների, փորձագետների, փաստորեն որևէ հանրային քննարկում այդ կոնվենցիան ընդունելու ճանապարհին չեղավ։ Որն էր պատճառը ափալ-թափալ այդ կոնվենցիան փաստորեն խորհրդարանում անցկացնելու համար։ Շատ հետաքրքիր է այդ հարցի պատասխանը, ոչ թե որը շատերին է հուզում, կոնկրետ ինձ էլ է հուզում, թե 6 տարեկան երեխային արդյոք այդ սեռական դաստիարակության անվան տակ մենք չենք փորձելու երեխային այսպես արհեստական ճանապարհով արդեն իսկ հետաքրքրություններ մտցնել այդ երեխայի մեջ, հենց սեռական կյանքի, դրանից բխող վտանգների հետ կապված, եւ առհասարակ ինձ մի հարցել էր հետաքրքրում, թե ովքեր են լինելու այն մասնագետները, որոնք որ դպրոցում փաստորեն դասավանդելու են, ովքեր են նախով է պատրաստելու այդ մասնագետներին, որ նրանք հայտնվեն դպրոցներում։ Հայ ժողովուրդը իր առաջ ունի կարևոր խնդիր՝ ազգ, բանակ, պետություն հայեցակարգը ամուր պահելու եւ փայփայելու համար։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, այս օտարածին արժեքները արդյոք կոնկրետ հարվածի տակ չեն դնելու մեր ազգային արժեքները, եւ արդյոք այս օտարածին կոնվենցիաները կոնկրետ ապտակ չեն մեր ազգային ավանդական արժեքներին։ Այդ հարցը կոնկրետ ինձ շատ հետաքրքրում է եւ շատ, ասում եմ, կասկածելի է, երբ որ առանց որևէ հանրային քննարկման այդ կոնվենցիան ազգային ժողովում այսպես հորով մորով արեցին։ Տիկին Զարգարյան, եւ վերջին հարցը, մենք տեսնում ենք, որ այսօր արդեն իսկ ոչ միայն հասարակական քաղաքական գործիչները, այլ նաեւ հասարակության մի ստվար զանգված, այլևս Նիկոլ Փաշինյանին վարչապետի աթոռում երկար չի տեսնում։ Դուք որպես լրագրող ինչպես եք գնահատում, արդյոք Նիկոլ Փաշինյանը շարունակելու է պաշտոնավարել եւ այս պայմաններում ձեր գնահատականը։ Իրական զարգացումները դեռ նոր են սպասվում քաղաքական դաշտում։ Ինչ վերաբերվում է այս իշխանություններին, ապա պետք է ասեմ, ընդհանրապես կադրային քաղաքականության հարցում կարծում եմ Փաշինյանը ձախողել է, կան կառույցներ, որոնք որ կլինիկական մահ են ապրում, ցավոք սրտի։ Տիկին Զարգարյան, փաստորեն վարչապետ Նիկոլ Փաշինյանը ականջալուր է եղել ձեր նախորդ հաղորդումներին, ձեր հնչեցրած առողջ քննադատություններին, որ այն մասնավորապես այն հարցին, որ մենք այլևս ոստիկանապետ չունենք, ոստիկանություն չունենք, քանի որ քիչ առաջ տեղեկացանք վարչապետ Նիկոլ Փաշինյանի Facebook-յան էջից, որ ոստիկանապետ Արման Սարգսյանը, ինչպես նաև ազգային անվտանգության ծառայության տնօրենը և գլխավոր շտաբի պետ Դավթյանը հրաժարականներ են ներկայացրել, ազատվել են իրենց զբաղեցրած պաշտոններից, և արդեն իսկ ըստ վարչապետի Facebook-յան էջին նոր ոստիկանապետ ունենք, արդեն իսկ նշանակված Վահե Ղազարյանը։ Սա սպասելի էր, անսպասելի էր ձեզ համար։ Ինչ որտեղ նաև սպասելի էր այս որոշումները եւ այս սցենարների հավանականությունը կանխատեսելի էր, բայց որ գոնե այս դեպքում արագ կողմնորոշվեր Նիկոլ Փաշինյանը, ինչևէ հուսադրող փաստ է, որ գոնե խաղի վերջին ռաունդում, սա կարծես թե ոստիկանության համակարգում խոստացված բարեփոխումների վերջին ռաունդն է թերևս, որովհետև ոչ քաղաքացին եւ որևէ մեկս փորձադաշտ չենք, փորձակար չենք, որ անընդհատ պետք է փոխվեն այդ ոստիկանապետերը, անընդհատ պետք է դերակատարները փոխվեն։ Հուսանք, որ այս ոստիկանապետը
չի շարունակի Արման Սարգսյանի որդեգրած խայտարակ քաղաքականությունը, հուսանք իրականում կլինեն կադրային լուրջ և պատասխանատու տեղաշարժեր, հուսանք ոստիկանությունում իսկապես այդ համակարգում կընդգրկվեն այնպիսինները, ովքեր արժանի են կրելու այդ ուսադիրները, ովքեր պատվախնդրորեն կկատարեն իրենց առջև դրված խնդիրները, չեն մոռանա, որ նրանց գործ նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացու անվտանգությունը ապահովելն ու քաղաքացուն ծառայելն է, կադրային լուրջ, ջարդ և լուրջ տեղաշարժեր պետք է լինեն ոստիկանության և առհասարակ ուժային համակարգերում։ Այն անձինք, ովքեր կրելով ուսադիրներ, թալանել են, կեղեքել են, նրանք, ովքեր մեր պետության հենասյուներին խփել են և վնասել են, նրանք բոլորը պետք է պատասխանատվության ենթարկվեն, նրանք պետք է հեռու լինեն առհասարակ իշխանություններից, և նրանց տեղը կարծում եմ բոլորը գիտեն, թե որտեղ է։ Հույս ունենանք, որ իրականում պարոն Փաշինյանը եւս այս առումով վելականջալուր կլինի ձեզ, որովհետեւ մենք չենք մոռանում, որ նախորդ ոստիկանապետի Վալերի Օսիպյանի ազատման դիմումին նախորդել էր ձեր հաղորդումը, որի ընթացքում դուք եւս պատրաստ էիք պարոն Փաշինյանին ներկայացնել փաստեր, բայց փաստորեն այդ փաստերը ներկայացնելու կարիքը չեղավ, որովհետեւ պարոն Օսիպյանը ինքը հոժարական հաջողություն ասեց եւ գնաց։ Շնորհակալ ենք մեր հաղորդմանը մասնակցելու եւ այս չափովանդակալի ծրույցի համար։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր News Media M էլեկտրոնային օրաթերթի հիմնադիր տնօրեն Գաննե Զարգարյան։Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919